Հարգելի համակարգակացիներ, Երևանի քաղաքապետարան բնակիչ կապն առավել արդյունավետ դարձնելու, առաջարկություններ ստանալու, ձեր մտահոգություններին ծանոթանալու եւ բարձրացվող հարցերին հնարավորին արագ լուծումներ տալու նպատակով Երևանի քաղաքապետարանի եւ վարչական շրջանների աշխատակազմերում աշխատանքային օրերին ժամը 9:00-ից 18:00 գործում է թեժգիծ ծառայություն։ Ուշադրություն, Երևանի քաղաքապետարանի թեժգիծ ծառայությունը գործում է նաեւ հանգստյան օրերին։ Եղեք մեզ հետ ուղիղ կապի մեջ, Երևանի քաղաքապետարան։